ազգային ժողովից ճողոպրել ուղակի փախել։ Երեք Բաղրամյան պողոտայում տեղի ունեցած բախումներից հետո հարթակից հայտարարեց ցույցն առաջնորդող Բագրատ արքեպիսկոպոս Գալստանյանը։ Միջդեռ վարչապետ Նիկոլ Փաշինյանը ազգային ժողովից կառավարության այդ հարցու պատասխանից հետո հանգիստ դուրս էր եկել շենքից։ Գնալու են կառավարության շենք։ Ուրեմն ուղակի խնդրում եմ ձեզ ինձ 10-12 րոպե ժամանակ տվեք առանձնանալու։ Այս հայտարարությունից հետո Գալստանյանը աջակիցների հետ շարժվեց կառավարության շենք, չնայած ոչ աշխատանքային ժամին։ Հղումանելով իր տեղեկություններին հայտարարեց, թե Փաշինյանը ներսում է։ Բայց երևի ինչ որտեղ ավելացի, չգիտեմ ուր ավելացի։ Հայտարարելով, որ այլևս անելիք չկա շենքի մոտ, վերադարձան Բաղրամյան պողոտա։ Գալստանյանը հարթակից հայտարարեց. Վաղը առավոտյան դիստը փոխել են ժամի 9-ին։ Առավոտյան արքեպիսկոպոսը երթն առաջնորդեց դեպի կառավարության շենք։ Երեք ուշ գիշեր իմացել ենք, որ կառավարության նիստի ժամը փոխվելը։ Հիմա այս պահին չգիտենք էլ նիստերի ունենալու է, թե չէ։ Ամեն դեպքում ինչ չկար։ Քիչ առաջ նաև իմացանք, որ 45 հարցից 44-ը չզեկուցվող է և ընդամենը 1 հարց ունեն զեկուցվող։ Կառավարության աշխատակազմը Առավոտյան հայտնեց, որ նիստի օրը փոխվել է, քանի որ վարչապետ Նիկոլ Փաշինյանը ազգային ժողովում 2023 թվականի պետբյուջեի կատարման տարեկան հաշվետվության քննարկմանը հանդես է գալու եզրափակիչ ելույթով։ Քիչ առաջ հուշում էին ինձ, ասելով, որ 6 տարվա մեջ առաջին անգամն է, որ կառավարության նիստի օրը փոխում։ Երեխեք, ժողովուրդ, պատկերացրեք, դուք ինչ երկրում եք ապրում։ Չէ, նիստի օրեր փոխվել են։ Չեմ իմանում։ Հայդուհանդերձ Բագրատ Գալստանյանը շարունակեց աջակիցների հետ մնալ շենքի մոտ, անդրադարձավ երեկվա բախումներին ու ոստիկանության գործողություններին։ Այն հարցը, որ դուք արյունով ուտում եք այդ մարդկանց կյանքից, հարամն է ձեզ։ Բարեկային ծառայողներ, ոստիկաններ, այն արտակարգ իրավիճակների կոչված թշվառներ, որ դուք մարդկանց կյանքը դիպայեք, երեք համազգեստը գատել եք, տարվել եք մարդ ծեծելու, ամուր ձեզը քիչ է, դուք ամենավերջին զովքի տակ ապրող մարդիկ եք։ Գալստանյանի այս ելույթից հետո ոստիկանները նրան մեջքով շրջվեցին։ Եթե առանց լինեմ, լավ եմ անել, եթե արել եմ, լավ եմ անել, խուլիգանական պատմեմ չէ, ոչ թե ոստիկանական, իրենց նման խուլիգան։ Մոտ 2 ժամ տևած ակցիայից հետո Տավուշը հանուն հայրենիքի շարժման մասնակիցները կրկին վերադարձան Բաղրամյան պողոտա։ Գալստանյանը հայտարարեց երեկոյան Բաղրամյան-Դեմիրճյան հատվածում հանրահավաք անելու մասին։ Տաթև Խաչատրյան, Լուրեր։